Ֆրանսիայում կայացել է միություն հանուն ազգային շարժման աչակենտրոն կուսակցության նոր ղեկավարի ընտրությունները։ Ընդդիմադիր կուսակցության նոր առաջնորդն այդ պաշտոնում կփոխարինի Նիկոլա Սարկոզին, թե վերահսկիչ հանձնաժողովը դեռևս չի հրապարակել ընտրությունների արդյունքները, սակայն Ֆրանսիայի նախկին վարչապետ Ֆրանսուա Ֆիոնը և կուսակցության գլխավոր քարտուղար Ժան-Ֆրանսուա Կոպեն արդեն հայտարարել են կուսակցության առաջնորդի ընտրություններում իրենց հաղթանակի մասին։ Առաջին իր հաղթանակի մասին հայտարարել է Կոպենը, ով նախարարի պաշտոնը զբաղեցրել Ժակ Շիրակի կառավարման տարի Նա հայտնել է, որ ակտիվիստներն իրեն տվել են ձայների մեծամասնությունը և ընտրել նախագահ։ Շուտով ելույթ է ունեցել Ֆիոնը, նշելով, որ նա մրցակցից առաջ է 224 ձայնով։ Ընդհանուր առմամբ Ֆիոնի և Կոպեի ծրագրերը չեն տարբերվում և շարունակում են Սարկոզիի նախընտրական խոստումները։ Երկու թեկնածուներն էլ չեն թաքցնում իրենց հավակնությունները և մտադիր են կուսակցությունը ներկայացնել 2017 թվականին կայանալիք նախագահական ընտրություններում։